Հայ-ադրբեջանական սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգը կառավարությունն ազգային ժողով է ուղարկել։ Ստորագրումից 40 օր անց Ադրբեջանում, սակայն գործընթացը սկսելու մասին նախկինի նման ոչ մի տեղեկություն։ Խորհրդարանական քննարկման ժամանակ հիմնական զեկուցողը փոխվարչապետ սահմանազատման հայկական հանձնաժողովը ղեկավարող Մհեր Գրիգորյանն է լինելու։ Սահմանադրական դատարանը սեպտեմբերի 26-ին սահմանազատման կանոնակարգը Հայաստանի սահմանադրությանը համապատասխանող ճանաչեց։ Ընդդիմադիր երկու խմբակցություն կանոնակարգի տեքստը հրապարակվելու պահից այն խնդրահարույց են համարում դրանով նոր զիջումների վտանգ տեսնում։ Արդյոք մասնակցելու են քննարկումներին, եթե այո, ինչպես են քվեարկելու, դեռ չեն հստակեցնում։ Պիտի հստակ գիծ ֆիքսվի, որ ամբողջ սահմանի համար է ընդհանուր, չի կարող Տավուշում մի քարտեզով իրականացվել, Սյունիքում մեկ այլ քարտեզով։ Սահմանազատման կանոնակարգում կոնկրետ թվականի քարտեզ ֆիքսված չէ։ Ալմատիի հռչակագիրը, որպես սահմանազատման սկզբունք, ամրագրված է, բայց եթե խաղաղության համաձայնագրով այլ սկզբունք եղավ, դա էլ կհամապատասխանեցվի պայմանագրին։ Սահմանազատումը կշարունակվի կանոնակարգի հաստատումից հետո, թե որ հատվածներում Երևանն ու Բաքուն դեռ պիտի համաձայնեցնեն։ Ընդ որում, ըստ խորհրդարան ներկայացված տեղեկանքի, կառավարությունը պնդում է, որ կանոնակարգից բացի սահմանազատումը պետք է ամրագրվի պետական սահմանի մասին պայմանագրով։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանն ասում է, որևէ մեկը դեմ չէ սահմանազատմանն ու սահմանագծմանը, բայց դա պետք է տեղի ունենա առանց ուժի սպառնալիքի։ Ես ինքս տեսել եմ Հայաստանի ու Ադրբեջանի միջև փոխանակող պայմանագրի մի քանի տարբերակ, ու դա միշտ եղել է Ադրբեջանի պահանջ՝ հատվածական սահմանագծումը եւ սահմանազատումը։ Փաստացի բավարարվել է այս փաստաթղթով։ Ընդդիմադիր պատգամավորը կարծում է, կանոնակարգը կարող էր նաեւ սահմանադրական դատարան չուղարկվել։ Պավերացման այս ճանապարհն ընտրվեց, որպեսզի բարձր դատարանը ըստ նրա մեկնաբանի Բաքվի համար խնդրահարույց անկախության հռչակագիրը։ Իրականում այս գործընթացի ամբողջ խնդիրը այն էր, որ կատարվի Իլհամ Ալիևի պահանջներից ևս մեկը, վերջի շրջանում չէ, որ Ադրբեջանից շատ էր հնչում սահմանության փոփոխության կետը, հատկապես նախաբանին էր հարվածը, բայց քանի որ նախաբանը սահմանության չի կարող փոփոխվել, իրենք որոշել են հարցը այսպես լուծել՝ ուղարկել ՍԴ, ՍԴ-ն մեկնաբանություն տա, որ դա այլևս պատմական փաստ է եւ որևէ էական ազդեցություն չունի, չի կարող ունենալ երկրի կյանքում, եւ դա ներկայացնել որպես այսպես այդ պահանջի բավարարում։ Իդեպ սահմանադրական դատարանի դատավոր Հրայր Թովմասյանը, որը դեմ է քվեարկել կանոնակարգին, իր հատուկ կարծիքում գրել է, թե սահմանադրության նախաբանի վերլուծությունը ընդհանրապես անհրաժեշտ չէր, քանի որ պարզ չէ, թե Հայաստանի անկախության մասին հռչակագրի որ ձևակերպումն է խնդիր առաջացնում կանոնակարգի վավերացման համար։ Իշխանական պատգամավորներն այսօր ձեռն պահմնացին մեկնաբանություններից ավելի վաղ ազգային ժողովի ամբիոնից վարչապետը հայտարարել էր. Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքներից օկուպացված տարածքներ կան, շուրջ 200 ավելի քան 200 քառակուսի կիլոմետր, բայց նաև ասում ենք, որ մենք այդ տարածքները ռազմական ճանապարհով վերադարձնելու խնդիր չենք դնում, որովհետև ձեր մատնանշած կանոնակարգը ստեղծում է հնարավորություն, որ իրավական, դիվանագիտական բանակցային ճանապարհով այդ խնդիրը լուծվի։ Վավերացման համար առնվազն 54 կողմ ձայն է պետք։ Իշխանությունն առանց ընդդիմության էլ բավարար քվեներ ունի, իսկ վավերացման համար ընդամենը 1 քվեարկություն կլինի։ Գլխադասային արտաքին հարաբերությունների հանձնաժողովն է։ Օրենքի նախագիծն ազգային ժողով է ուղարկվել սեպտեմբերի 30-ին։ Պատգամավորները դրանից հետո 14 օրում կարող են գրավոր առաջարկներ ներկայացնել։ Խորհրդարանի հերթական նիստը հոկտեմբերի 22-ին է։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովը կարող է հանգիստ հասցնել հաջորդ շաբաթ նիստ գումարել, դրանից հետո վավերացման հարցը նաև հերթական քարորիայի օրակարգում ընդգրկել։ Համենայն դեպս ժամկետների առումով դա լրիվ հնարավոր է։ Ադրբեջանում ինչ գործընթաց է ընթանում։ Հայաստանը գերարագացված տեմպերով բոլոր ներպետական վավերացումները անցնում է, ու հակասահմանադրական որոշումը կայացնում սահմանադրական դատարան։ Բերում են արագացված տեմպերով խորհրդարանը, Ադրբեջանում որևէ արձագանք չկա, ես գիտեմ էլ անգամ այնտեղ վավերացվելու է, թե չէ։ Չգիտեմ, հարգելի, ես իրանց օրենսդրության այդքան էլ լավ ծանոթ չեմ, բայց կարծում եմ իրանց նախագահի ստորագրությամբ է, որ բոլոր հարցերը լուծվել։ Չգիտեմ, սա իմ կարծիքն է։ Ինչ Հայաստանում կանոնակարգի վավերացմանը ընդամենը 1 քայլ է մնացել, Ադրբեջանում այս հարցի շուրջ անորոշություն է։ Բաքուն նույնիսկ դրա տեքստը չի հրապարակել։